Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Միջբուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների, բարեկամների, բարձրադասաների, երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Սկսենք հաղորդումը Հայաստանից, հաղորդումը բաղկացած է 3 մասից, Հայաստան, միջազգային վերլուծություն և պատմական ակնարկ։ Ինչ շատ եք հարցնում, պարոն Թադևոսյան, ինչ եք փորձում կուսակցություն ստեղծել։ Ես բոլորիդ կրկին անգամ ասում եմ, նախ կուսակցությունը Արտակ Սարգսյանի միտքն է, և երկրորդը ցույց տվեք այլ տարբերակ պայքարելու Հայաստանը այս վիճակից անելու, մենք սիրով կընդունենք այլ տարբերակ, քանի որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ Հայաստանին պայքարելու իրական և միակ միջոցը ոչ թե զենքով կրակել աֆղանական ճակատ սարքելն է, այլ ընտրությունները։ Սա մեկ։ Սկսենք լուրերը Հայաստանից, առաջինը սկսեն Արտակ Սարգսյանի մասին լուրով, որ այսօր որոշել են Արտակ Սարգսյանին կրկին դատական գործարուցել վրա, նոր դատ են հարուցել ամսի 4-ին, որով պահանջել են քնչականը, որ Արտակ Սարգսյանը նորից փոխեն նրա խափանմամիջոցը, բնականաբար ետ տանեն էլի տնային կալանքի, որը նշանակում է ձեռքից հեռախոսը վերցնեն եւ այլն եւ այլն։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ ընդամենը հայտարարություն է եղել, դեռ կուսակցությունը չի ստեղծվել, որտեղ ընդհացակարգեր կան, փուլումա, անունա, էսա, գրանցումնա, ճիշտ գրանցումնա եւ այլն, մարդիկ արդեն վախեցել են, որ դուրս եկե մի ուշ Հայաստանում, որը կարող է իրենց աթոռի ոտքերը խարխրվի։ Ինչ կասեն ամսի 4-ին, ինչ կասի դատավորը, ես ձեռը բակ կմնամ, որտեղ կսպասեմ մինչև ամսի 4-ը։ Համենայն դեպս սա եւս մեկ ապացույց է, որ Հայաստանի Հանրապետությունում փորձում են ճնշել ազատ խոսք եւ ազատ խաղաղ ձեւով ընտրությունների մասնակցող որևէ խմբի իրավունքներ։ Սա միանշանակ։ Ես ուղղակի ուզում եմ ասել, հարգարժան Հայաստանի Հանրապետության դատական համակարգ, հանկարծակի եթե փորձեն, ես սա ոչ ուլտիմատումա, ոչ բան, ուղղակի բարձրացնեմ եմ, ուլտիմատումը նա կլինի, որ չլինեք, չիմանաք, որ արել եք, եկա գիտեք ինչ կլինի, չէ, հանկարծակի փորձեն Արտակ Սարգսյանի խափանմամիջոցը փոխվի, արդեն կխառնվի, սա բաց տեքստ է, միշտ էլ ասել ենք, միջազգային կարգի փաստաբաններ, Եվրոպայից, Ամերիկայից եւ այլն։ Փառք Աստծո, Աստծո մարդը վճարունակ է եւ կարա վճարի այն մարդկանց, որոնք Հայաստանի բյուջեի չափ աշխատավարձուն են։ Ես հիշեցրել եմ, որ ամերիկյան ընտանեկան դատին մասնակցած փաստաբանը ստացել է $280 million պարգևավճար, իսկ գերմանական նշանավոր փաստաբաններ կան, որոնց աշխատավարձը ժամը 70,000։ Իրենք իրենց անձնական ինքնաթիռով թռնում են, թարգմանիչով, դատական լիստը վարում են, բնականաբար, եթե այդ մարդը այդքան փողաստան, ինքը նաև կարողանում է բարձրաշխարհիկ հարցեր լուծել միջազգային օրենքի սահմաններում։ Ինչ է եղել, որ մարդուն ազատությունից ուղղակի նորից հետ ուղարկել, ոչ խախտում արել, ոչ մեկին հայոյել, ելույթները դրած է, մեկի մասին չի հայոյել, օրենքների մասին իր կարծիքն է արտահայտել։ Ինչ անում։ Հələ որ Հայաստանը քաղաքացի է, հələ ոչ մի պոստ չի ունեցել։ Այ երբ որ պոստ ունենակ, ասեք ինչպես չես ամաչում լինելով պետական պաշտոնյա։ Այդ ձեր ազգային ժողովի նախագահը մորը թքում են ժողովրդի վրա, ասում են լավ են կարել։ Այդ ամբողջ ազգային ժողովում լավ տղա, վատ տղա իրար մեր քրֆել, բերան քրֆել, քո են տեղակալ հետև մտնող Էդմոն Մարուկյան ու Սասուն Միքայելյան իրար մեր բերաներ էս։ Ազգային ժողովում էլ փչացած էլ քաղաքական տրապկա էլ օգտագործած էս ինչ-ինչ։ Դրանք հեչ, մի հատ բարդ չպտի ասվի, ձերը կարելի է, ժողովրդինի չի կարելի։ Ես դեռ ուղղակի արձագանքեցի փաստը, ես ասեցի, որտև չի կարելի, հենց կուսակցության մասին հայտարարությունը գնաց, խառնվեք իրար, ինչի։ Ինչից եք խառնվում, եթե արդար ընտրություն է, դուք էլ ուզում եք Եվրոպա մտնել, փորձեք եվրոպական օրենքներով, հիշեցնեմ ձեզ, որ Գերմանիայի բազմաթիվ տարիների ընտրությունը, մինչև հիմա էլ հենց հիմա ընտրությունը, Գերմանիան ոչ մի անգամ միայնակ մեկ կուսակցություն չի անցնում,
միշտ կոալիցիա է վնասում, որտեվ այնքան արդարություն կա, որ լավագույն կոալիցիայի ժամանակ 35-37% հավաքած ուժն է ստեղծում մնացած այդ կոալիցիա։ Սա է իրականությունը։ Անցնենք սրանից, անցնենք մեր հարգարժան Բագրատ Թռավելին, որը անունը դրի Բագրատ Թռավել, Բագրատի իրոք Թռավել, երկրից հելավ Թռավ։ Տեսակ, հենց այնպես է, չի ասում։ Եվ այն օրը ելույթ ունեցա, ես չի անդրադառնա նրան վաղուց մոռացվածա, ասում ական որոշ ուժեր, որոնք մեզանից սովորել են ու հիմա մեր ձևով ուզում են շարժվեն։ Եթե որոշ ուժերը վերաբերվում էր Նիկոլենց, սա սուտ է։ Նիկոլենք վաղուց քաղաքականության մեծամասնություն կազմած ուժն է։ Հիմա ճիշտ է, սխալ է, սա հարցը չի։ Եթե այդ ուժը Քոչարյան Սերժն է, բնականաբար դու նրանց հետ չիր։ Նրանք կան, եթե այդ ուժը Բևեռն է, նրանք վաղուց կան։ Ես ճիշտ եմ ասում։ Եթե այդ ուժը մյուս ուժերն էին, որոնք խաղում են Հայաստանում, ես իմ եվրոպական է, ինչ ական է, ինչ չական է, դրանք կան։ Որոշ ուժեր սովորել են եւ մեզնից ուզում են խաղալ, դա մեզ է իր ասում։ Եվ ուրեմն մենք ձեզնից Բագրատ Թռավել ոչինչ չենք սովորել, որովհետեւ դուք օգնեցիք իշխանությանը, որ հողերը հանձնեն եւ պրծնեն, եւ հիմա երկար մտածեցիք, ոնց սրատակից դուրս կա, գնացիք, մտածիք, բոլորդ գցիք բռնիկ, զանգիք Ռուսաստան, այդ երկու օրով որտեղ է հելել բուժվելու, ասում առողջությունը վատ է, հելել է բուժվելու, ցույց տվեք ինձ մի տեղ, որտեղ երկու օրով կարող են մարդուն բուժել, եւ կա այնպիսի մի լուրջ հիվանդություն, որը երկու օրով է բուժվում, իսկ մնացած դեպքերում Հայաստանի բուժ համակարգը, ես ձեզ ասեմ, շատ հիվանդություններ կան, որ Հայաստանում ավելի արագ է բուժվում, քան Եվրոպայում։ Բոլորը գիտեք, որ ատամնաբուժի ծառայությունը Հայաստանում բացի Էժանից ամենաորակովն է։ Գերմանիայից, մյուս տեղերից մարդիկ գալիս են, Եվրոպայից, Ամերիկայից ատամները սարքում գնում են։ Ասեք չէ։ Հայաստանում վերջույթների պլաստիկ վիրահատման պրոցեսը ավելի զարգացած է, քան մնացած երկրներում։ Սա մի նշանակ։ Հա, սիրտը զարգացած չի, զարգացած չի, բայց բանը, ասենք, եթե ինչ ասեմ, Բագրատ, չգիտեմ, ոնց բացատրեմ, շաքարն է, շաքարը բոլոր տեղերը շաքար է։ Գեմարոն ունես, Գեմարոն Հայաստանում պրակտալոգիան հոյակապ աշխատում, շատ որակով։ Ես անձամբ գիտեմ ինչ եմ ասում։ Գերմանիայի վիրահատած մարդուն բերում են Հայաստան, վիրահատում են աստումը։ Ես սա փորձո, հենց այնպես չեմ խոսում ինձից։ Այնպես որ երկու օրով ոչ մեկ չի բուժվում։ Գնում ես Պուտին պապայի մոտ հրավաստանաս, լավ ես անում։ Եվ մի հատ վտանգավոր հայտարարություն արեք, որը չեմ կարող չանվտարնեմ, հարգելիներս։ Չեմ կարող, որտեղ ինչ ա նշանակում, եթե մենք չլինեինք, Նիկոլ Փաշինյանը ավելի շատ հողեր հանձնելու։ Սա առաջի հերթին պոպուլիստական խոսք այն մարդկանց համար, ովքեր քաղաքականությանը տեղյակ չեն, հա, տեղյակ չեն, իսկ իրականում դա շատ վտանգավոր հայտարարություն է։ Այդպես մի անգամ դու տենց ասիր, հայ ազգի շատ կարևոր տղաներ, ուշադ իրեղեք, 5 երեխա, 8 երեխա, չխառնեք, էսի գեներալը 5 երեխա ունի, էսի 8 երեխա ունի, գեներալ չի, չխառնեք, 5-ին եք բռնելու, իշմարը, 5-ին, հիմա նույն հաջողությամբ սա է, դու որ ասում ես, Բագրատ, եթե ես չլինի ավելի, շատ էին տալու ես կանխելը, ուրեմն դու իսկ սկզբանը շպիոն ես, դու գիտես, որ շատ էին տալու, ոչ մեկ չգիտեր, որ շատ են տալու։ Նիկոլը ասել էր 1.5 գյուղ, 1.5 գյուղ էլ տվեց։ Ոնց որ այն անգամ արտակ ասեց Սարգսյան, Նիկոլը սուտ չի ասում, միակ մարդնա, որ սուտ չի ասում, ճիշտ ասում, ասում է կտամ տալիս, ասում է թուրքերի իմ ախպերն են, ասում է ես թուրք եմ, ասում է, մենակ դուք եք փորձում այդ պրոցես անել։ Պարզ է։ Հիմա ասենք հաջորդ հարցին։ Բայց որ ասում ես, ավելի շատ էին տալու, ինչի մենակ դու գիտես այդ հարցը, կամ որտեղից էիր վերցրել, որ շատ էր տալու, եթե այդ մասին պայմանավորվածություն չկար, կամ դրանով ինչ խաբ կանք, այսինքն դու հաղթանակ ես բերել ժողովրդին, օժարեղեք, որ ես եկա, հա, հլը մի բան էլ իմ համար աղոթեք, թե չէ ես չգայ, շատ էին տալու։ Սա վտանգավոր հայտարարություն է, սա մեսիջը իր տերերի համար, ոնց որ ասում եմ, ասեց հույժ կարևոր հայ զավակներ, ես իմ շատ կարևոր, որը մեսիջ էր, կաջևեին կամ մնացած ոստիկանությունը, նույնն է սա մեսիջ, ես չլնեմ ավելի են տալու։ Սա շատ զարմանալի է, ով որ չի հասկանում դիվանագիտական կամ գաղտնի թաքնված խոսքից, Բագրատ Սրբազանը միշտ իրան ամեղ է խաղում, բայց ամեղ չի ինքը, ահավոր է խաղում։
Եթե բարերը բոլորդ վերցանեք, կհասկանաք, դու ինչ գիտեիր, որ շատ էին տալու։ Դու ում հետ էիր պայմանավորված, որ ավելի շատ էին տալու։ Իսկ սկզբանե ասել էր, գյուղու կես ենք տալու, իսկ սկզբանե գյուղու կեսը տվեց։ Չէ, բերեք ճիշտ խոսենք, էլի։ Նիկոլը ինչ ասում է, դի անում, ասում է Հայաստանը վատ երկիր է, պետք է հանձնվի, հանձնում, ասում է Սև լիճը մեզ պետք չի միշտ ծունա, հանձնում է, հանձնում է։ Ասաց 1.5 գյուղ ենք տալու, ոչ թե 2 գյուղ, 1.5-ն է տվես, դու ասում ես, եթե ես չգայ, շատ ենք տալու, որտեղից քեզ այդ ինֆորմացիան։ Այսինքն դու փրկի չէիր, եկար քիչ տվի։ Բայց որ գնացել իր ասմեր ինչ է լինի հիմա Տիգրանաշենը չեն տալու։ Փաստորեն դու արդեն պայմանավորվածությունները գիտես, որ հաջորդն է գնում իր Տիգրանաշեն։ Չէ, հարցիս որևէ մեկը կարա պատասխանի ինչ հանշանքում սա։ Սա շատ վտանգավոր հայտարարություններ է։ Երբ որ մարդը սկսում է վտանգավոր խոսալ, ինքը բացում է իր լրտեսական ծառայության անդամ լինելը։ Հա, մի կողմի համար էտի բլթոտ չէ, այնքան որ խոսքը գլուխ գովալ, բայց իրականում սա կոնկրետ մեսիջը տերերի։ Ասենք եթե ես չլնեմ ավելի շատ կստանաք, թե չէ։ Մի խոսքով թողնենք Բագրատ Թրավելին, թող Թրավել իջավել հետ կամ եկադրանից ոչինչ չի փոխվում։ Հայաստանի մասին ուրիշ մեծ բաներ չեմ ասելու, միայն ասելու եմ Պապիկյանի խոսքը, որ այսօր Պաշտպանության նախարարը Սասուն Միքայելյանի խոսքի շարունակությունն է։ Մեզ պետք է պաշտպանությանը տեսնախարար, եթե ասում է, որ մենք այդ հողերը հետ չենք վերցնելու, դա դիվանագետների գործն է, դիվանագետները պիտի վերցնեն։ Հիշեք ընդմիշտ, աշխարհում զենքով տված թուղ հողը դիվանագիտությամբ թղթով հետ չեն վերցնում։ Այդ մենակ ձեր նման դավաճան ղեկավարությունը եկավ, բնականաբար նախկին ու ներկանույնն եք նրանց հրահարմամբ Լևոնի գլխավորությամբ եւ Սերժի Քոչյանի, որ 44 օրում 3000 քառակուսի կիլոմետր թուրքերը հող էին գրավել, դուք 12500-ը նվիրեցիք, եւս Հայաստանից 200 քառակուսի էլ նվեր տվեք, ասեք Ալիև ջան, ես քեզ փեշճեշ գնա, որ Պուտինը չնեղվի, որ Էրդողանը չնեղվի, որ ջհուտները Նաթանյահուն չնեղվի։ Սա էսպես։ Այսքանը Հայաստանի մասին։ Մի քանի վարկյանից կմիանանք միջազգային լուրերի թեմայով։ Միջազգային լուրերից կանրադառնամ ես Թուրքիայի, Ադրբեջանի եւ մեր հետ կապված մեր տարածաշրջանի լուրերին, ինչպես նաեւ Հայաստանի։ Ադրբեջանի լրատվականը գրում է, որ Հայաստանի News.am-ից վերսած հոդվածը, որ վրացիները փոթիում քանի ամիս է չեն թողում Ցեզար համակարգերը ֆրանսիական կան Հայաստան։ Սա միանշանակ ճիշտ է, ոչ թե Ադրբեջանն է գրել դրա համար, այլ Նյուզեմն է գրել դրա համար, դա միանշանակ ճիշտ է, ոչ միայն Վրաստանի, այլ նաև Իրանից շատ զենքեր կան, որոնք փակել են, չեն թողնում Հայաստան գա։ Ու որևէ մեկը, որ ընկնում են Իրանը մեր բարեկամ բան, սենց բան վրացին մեզ բարեկամ, այդպիսի բան չկա։ Բոլոր զենքերը, նրանք ընդամենը Հայաստան եկած 100% զենքից 35%-ն են, լավագույն դեպքում 40%-ն են թողել մտնի Հայաստան։ Այս երկու երկիր է։ Հիմա Վրաստանին այսքանից հետո քաղաքացիական պատերազմ պետք է միանշանակ։ Ես համաձայն եմ, որ Վրաստանում սկսվի քաղաքացիական պատերազմ, բայց մի պայմանով, որ եվրոպական կողմը հաղթի, որտեվ այդպես ալինելու, քանի որ Եվրոպան, Ամերիկան արդեն աշխատում են այդ ուղղությամբ ժողովրդին եւ մնացած ընդդիմադիր ուժերին վերակազմավորվելու ուղղությամբ։ Իսկ հենց այս պայն վրացական երազանք, որ իրականում վրացիների հետ կապ չունի, դա ռուսական երազանքն է, հաղթանակը, եւս մի անգամ գազազեսում արևմուտքին, որ այդքան փողերը տակով արեցին ու նորից գնացին ռուսի մոտ, որը շատ ծանր հետևանք կունենա վրացիների համար, շատ ծանր։ Ես ասում եմ, որ եթե մնացին վրացական երազանքը, Վրաստանը բաժանվելու է մի քանի մասի։ Ու եթե Հայաստանի այդ պահին ղեկավարությունը ոչ թե լինեն Նիկոլ Փաշինյանը, այլ լինեն ազգային ղեկավարություն, հաստատ Վրաստանը մինչև ծով մասը կանցնի Հայաստանին։ Սա, ինչ ասեմ, սակարկման առարկա չէ, բայց եթե Նիկոլն ըղավ, կասի այդ մերը չի, նվեր տվեք, մի քանի հատ գյուղեր թուրքերը կվեցնեն, կասի, քանի որ թուրքերը իմ ախպերներն են, իսկ ես չեմ նեղվում, հա, բանից, Տաշիրի շրջանից կամ Ախուրյանից կամ մյուս տեղերից կամ ԱՄՍ-ից մի երկու հատ գյուղ նվեր տվեք, կնա լավ տղա։ Սա էսպես Վրաստանի հարցը։ Ինչը վերաբերում է Ադրբեջանի նավթի գինը,
կտրուկ նվազել է, որը միշտ Ադրբեջանի դեմ է լինում, քանի որ նավթի 70% տալիս է Հռոմի Պապին 30-ն ապահում, տնտեսության մեջ կատարված ոչ մի փոփոխություն այն արդյունքը չի տալի, ինչ որ կա, քանի որ Ադրբեջանի արդեն հայտարարեցին, որ 92.5% նավթի վրա է, այսինքն այդ երկիրը տնտեսություն չունի. Եթե 7.5%-ն կազմում մնացած գյուղատնտեսություն, ես իմ շինարարություն չէ, որ հսկական շինարարություն արվում պետության մեջ, պատկերացեք մի 3-4%-ը հեչից 5%-ը շինարարություն է, այսինքն գյուղատնտեսությունը չկա, 2%-ն է, 2%-ը ի՞նչ է գյուղատնտեսությունը. Սովամա վիճակ, այսինքն նավթի ցանկացած իջեցման դեպքում Ադրբեջանը գնում է մեծ մինուսների. Պատերազմական իրավիճակ Ադրբեջանը կարող է հիմա սարքի, թե չէ, միանշանակ ոչ, ինչի որտեվ ինքը չի կարող. Եվ վերջապես այս COP25-ի գնացած երկրների 90%-ի ղեկավարները, որ հրաժարվեցին, սա բացարձակ ցույց տվեցին, որ դու ոչինչի պետ չես. Նույնիսկ Նաթանյահուն հրաժարվեց պատճառաբանելով իբր թե իր երկրում պատերազմ, բայց իր երկրում Նաթանյահուն ընդհանրապես շանտեղ դնող չկա. Կատեգորիկ շանտեղ դնող չկա, վախենում է կրկնակի ընտրություն անի, որտեղ իրան թռցնելու են երկրից այս վիճակի համար։ Իմիջայլոց անընդհատ հրթիռակոծությունները տարբեր կողմերից, Իսրայելի կենտրոնում մահացածների թիվը հասնում է մի քանի տասնյակ հազարի։ Ուղղակի իրանք, ասենք 500 հոգիա մեռնում, ասում են զոհվել է 1 հոգի, վիրավորվել 5։ 1000 հոգիա մեռնում, ասում են զոհվել է 6 հոգի, վիրավորվել 50 հոգի։ Սա Իսրայելի ձևն է, այնպես որ նոր չի։ Ամեն հայտարարությունը, կոլապսը, քաոսը, տեղերում գործ չունենալը, պատերազմել չցանկանալը վերածրեց այս երկրի իրական իմաստ։ Իսկ մնացածը ինչ կկատարվի, ընթացքը ցույց կտա, որի մասին ես վաղուց եմ ասել։ Սա Իսրայելի մասին, նույնն էլ ասեմ Իրանի մասին, որ ուզեն թե չուզեն, պիտի համաձայնվեն, որ Իրանը ունի ատոմային զենք արդեն։ Իսկ ատոմային զենք ունենալը եւ մնացածի հետ պայքարի մտնելը, սա երկար առնոտ քամվող պայքարը լինելու Իրանի համար, ոնց որ Ռուսաստանի համար, այնպես որ Իրանն էլ է քամվելու։ Եվ ես ուրախ եմ, որ մեր հակառակորդ բոլոր ճշտամիները իրար ուտեն։ Սա միանշան։ Ինչ վերաբերվում է Թուրքիային, Թուրքիան Իրան հայտարարել է, որ ինքը հաղթանակ կատարում քրդական բանվորական կուսակցության դեմ, բայց սա Շնորհակալ եմ, որ նա ամենամանկապարտեզ թեմաներից մեկն է, քանի որ բանվորական կուսակցության դեմ հաղթանակ տանելու համար առնվազն պիտի դու կարողանաս ոչնչացնես կուսակցության հիմնական ղեկավարությունը, թեև զորքերի քանակը։ Բայց քանի որ բանվորական կուսակցությունը 60-ից մինչև 120 000 զինվոր ունի տարբեր մասերում, այդքանին վերացնելը այդքան էլ հեշտ չի։ Մանավանդ որ Թուրքիան մաքսիմում կենտրոնացնում է 10-ից 20 000 զինվոր, այսինքն ինքն էլ իր ժողովրդին է սարքում թնդանոթի միս։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի, Ռուսաստանի հայեր ամսի մեկից կրկին անգամ բարձանում է բենզինը և մնացած վառելիքների գինը։ Հեստոր ուղարկեցին Յակուտիայից 76 թե 77 ռուբլի էր 1 լիտրը բենզինի։ Չեմ կարող կոնկրետ ասել, ձեր քաղաքներում կարող է տարբեր է, Յակուտիից են ուղարկել այդ գիններ։ Հիմա ամսի մեկից իշքան էլ բարձանա, թե կուս 5 ռուբլի էլ բարձանա, պատկերացեք 80 ռուբլի դա հսկայական փող է Ռուսաստանի համար։ 80 ռուբլին, եթե դառնա հայկական դրամով 250-240 դրամ, համենայն դեպս, չէ, ավելի շատ ներողություն, 270 կամ 80 դրամ, դա բնականաբար Ռուսաստանը մեծ երկիրը շատ են քշում, մեծ թիվը։ Այնպես որ չգիտեմ մնալուց հետո ինչ կշայեք Ռուսաստան, շատ տեղերում նույնիսկ չեն կարողանում տները ծախել, բայց ռուսական օլիգարխներից մի քանիսը հայտարարեցին, որ Ավդիևը օրինակ հայտարարեց, որ Ռուսաստանի 1,200,000,000 իր ունեցվածքը ծախել է։ Դե բնականաբար Պուտինին տվել է մեծ մասը, որ թողնի երկրից հեռ։ Սա է Ռուսաստանից փախոստա կատարում։ Ինչ կստացվի այդ երկրում պատերազմի ես ֆոնի վրա, ձմեռը հանելուց ինչ էր կստացվի, սա դեռ հարց է։ Դեռ ձմեռը կգա Երևան Ռուսաստանից, իսկ Ռուսաստանի ձմեռը Գերմանիայի ձմեռը չէ, որ հիմա մեր մոտ 11-13 աստիճանի չի շտում, այդպես է մնում ամբողջ տարի։ Մի խոսքով սպասումա ծանր օրեր, ծանր օրեր։ Ես չգիտեմ մեր հայերը ինչ ձևով են մնալու, աստված տա մեր հայերը ոչ մի վնաս չստանան, բայց հարգարժան հայեր, հիշեք, որ պատերազմի թեժ պահերին նորից փորձելու են զորահավաքանը, այս անգամ շատ ծանր։ Քանի որ Պուտինը ասել է, որ ընդամենը մեռածների թիվը թե կոզել են 700 000, մենք 60 միլիոն ենք զոհ տվել երկրորդ համաշխարհայինը հաղթելու։ Այսինքն իմացեք, որ դեռ 59,200,000-ի տեղել ունի, 300,000-ի տեղել ունի։ Իսկ մնացած ինչ որ կատարվում այդ երկրում, ես չեմ ուզում առադառնալ, ուղղակի ասում եմ տնտեսական ծանր պայերը, որ դուք իմանաք ինչ է սպասվում ձեզ։ Այսքանով քաղաքական միջազգային լուրերի մասը ավարտեցի, կանցնենք
պատմական մասը, մնացեք մեզ հետ մի քանի վարկյանից կմիանանք։ Հաղորդման երրորդ պաշտում կանրադառնանք պատմական մասին, ինչպես միշտ ես երեք ասացի, երեք չառաջորը կանրադառնամ պատմական Փայտակարան քաղաքին, որը այսօր Ադրբեջանի տարածքում է, դաշտային Արցախից բավական հեռու, մի 100 կիլոմետր, եթե չեմ սխալվում, հեռու 120, սա Փայտակարան քաղաքն է։ Փայտակարան, Մեծ Հայկի Փայտակարան նահանգի մայրաքաղաքը։ Ինչ է իրենից ներկայացրել այս քաղաքը։ Նախ Փայտակարանի մասին, ըստ ավանդության, եղանակը շատ վատ է եղել, որ հավաքվել են այդ քաղաքը սարքեն, քամին քշել է, ամեն ինչ քանդել է, և տեղի զինվորների և շինարարների մեջ ծակել է միտք, շատ արագ փայտերից կառուցել տներ, որտեղ ցուրտը գալիս է, ուժեղ անձրև է և այլն, և փայտից կառուցել են տներ, այդպես էլ այդ Փայտակարան, փայտի բնակավայր էլ, Փայտակարան բնակավայր, այսինքն այսօրվա դրության ոնց են քաղաքների անունը մեր հայկական, ինչպես միշտ Արան, Ական, վերջավորությամբ, այդպես Փայտակարան է քաղաքը։ Ժամանակին շատ բարձր տարբեր առաջին հիշատակվում է նրա մասին Ստրաբոնի ժամանակ եւ մնացածի ժամանակ, այսինքն շատ հին հայկական քաղաքներից մեկն է։ Եվ Փայտակարանը բավական լավ աճ ունեցավ, երբ որ սամանային քաղաք եղավ Իրանի Հայաստանի միջև, եւ ինչպես նաեւ աղվանի ցեղերից Կովկասյան եկող առևտրի ընթացքում, բայց Սասանյանների ժամանակ, որոշ ժամանակով Սասանյանները գրավեցին Փայտակարանը, կցելով իրենց մարզին, չնայած հետո Պապ Թագավորը հետ ստացավ, նորից գրավեցին, հետ ստացավ, բայց բնակչությունը միշտ Փայտակարանում եղել է 100%-ով հայ բնակչություն, շատ քիչ են եղել պարսիկներ։ Պատմության ընթացքում մի քանի անգամ գրավել է թե բյուզանդացիների կողմից, թե մյուս նվաճողների կողմից, բայց նորից վերականգնվել է հայոց իշխանությունը։ Նույնիսկ Փայտակարանից մի իշխան է եղել, որը փորձել է գրավել հայոց գահը իրեն հայտարարելով թագավոր, տեսել է չի ստացվի, ինք առանձին փորձել է իրեն հայտարարել Փայտակարան նահանգի թագավոր։ Լինելով Քուրարաքս գետի հովտում, ունեցել է բարևեր հողեր, կարողացել է ամեն ինչից օգտվել և հարավային մասը բնականաբար բնակլիմայական պայմանները բավական լավ են, բավական, և կարողացել է լավ առևտուր անել տարբեր ժամանակներում։ Արաբների ժամանակ, որ արաբները գրավեցին, նա մտավ Արմենիա խալիֆատի մեջ, Արմենիա միավորման մեջ։ Նրանից հետո Բագրատունիների ժամանակ մտավ հայկական պետության մեջ, որոշ ժամանակ կիսը անկախացավ Փարիսոսի թագավորության և մնացածի մեջ էր մտած։ Հետագայում, երբ որ Բագրատունիները ընկան, նա մտավ Ղարաբաղի խանության մեջ։ Ղարաբաղի խանության մեջ մնաց, այսպես Պարսկաստանի կազմում հայկական մելիքությունների մեջ մտած Խամսայի, հետագայում հասավ մինչև ռուսական կայսրության կողմից նվաճումը։ Ռուսական նվաճումից հետո բնականաբար նորից վերաբաժանումներ եղան, Ելիզավետպոլի նահանգի մեջ մտավ, որից հետո արդեն 1918 թվականից հետո Ադրբեջանի հետ կատարված քաղաքականությունը, ռուսները, որ նվեր տվեցին իշխանությունը Ադրբեջանին, թուրքերին, բնականաբար Փայտակարան քաղաքը անցավ Ադրբեջանի մեջ և կոչվեց Բեյլական։ Մինչև 1988 թվականը այստեղ ապրում էին հայեր։ Մեծ թվով 88 թվականից հետո 89-90 թվականի Արցախյան սկսված շարժումից հետո հայերին բռնի տեղահանեցին և այդտեղ ապրում են ադրբեջանցիներ։ Անունը կոչվում է Բեյլական։ Սա մեր պատմական Փայտակարան քաղաքն է, որը նշված է նույնիսկ մեր թվարկությունից առաջ 5-րդ դարի հունական զորավար ճանապարհորդի գործերի մեջ։ Այնպես որ, եթե որևէ մեկը մտածում է Արևելյան, Զանգեզուր և մնացած եսիմինչ խոսքերի մասին, հիշեք, որ Արևելյան Հայաստանը հասնում է մինչև Կասպի ծով լրիվ ափը։ Այնպես որ ես հերթով քաղաքների անունը տալիս եմ, դուք կարող եք նայել քարտեզի վրա։ Ես խոսել եմ դեռ երկու քաղաքի մասին, որից մեկը Շամախին էր, մյուսը Փայտակարանը։ Դեռ ունենք շատ քաղաքներ խոսելու, որպեսզի ապացուցենք, եւ դուք էլ կարող եք ներկայացնել, ինչպիսի հայկական բնակավայրեր են եղել։ Այնպես որ Ադրբեջանը պետք է միշտ ինքը, ինչպես ասեմ, այն շանը, որ կեր ես տալիս երկու ոտի վրա կանգնում ու սպասում, դու սկսում ես չլել, սիծեց, չես տալիս, այդ ենց պիտի ինքը երկու թաթի վրա նստած սպասի, որ գոնե մաքսիմում իրեն Սումգայիթի քաղաքի շրջապատը մնա, որ ինքը կարողանա ապրի սա ամենայն ճշմարտությամբ։ Կամ ես միշտ ասել եմ, լողալ սովորեք ձեր տեղը Ղազախստանի միջին Թուրքեստան նահանգն է կամ Ջամբուլի մարզը։ Հյուսիսային մասերը մի գնացեք, դա Ռուսաստանին է մնալու։
Եվ թող բոլորը իմանան, որ եթե նրանք ասեն արևելյան, արևմտյան զանգ ես ուրես ինչ, ես ինչ, թող չվախենան այդպիսի բաներից, թող հիշեն, որ հայկական հող է ամբողջ Ադրբեջանի տարածքը, 90% ամենայդեպս։ Եվ այս բոլորին միասին հարգելիներս, ուզում եմ ավելացնել մեկ բան, որ կուսակցությունը մենք չենք դադարեցրել անդամագրումը, անկախ նաեւ ստատական գործառույթել են թե չէ, ովքեր կցանկանան իրենց անձնագրերը ուղարկել նկարներ, ուրեմն անձնագիրը ինչպես պիտի նկարվի, ասեց մեր իրավաբանը։ Պետք է նկարվի առանց ձեռքով պահելու, դա հաշվում է 0։ Առանց ձեռքով պահելու նկարում եք եւ գրանցման էջը։ Իսկ ովքեր ուղարկել են միայն ID քարտը, ID քարտը էլի առանց մատը դնելու վրա եւ հակառակ կողմը։ Պարզ է, այսպեսի ուղարկեք եւ գրանցումը կկատարվի։ Շնորհակալություն բոլորիդ, որ հետևում եք իմ հաղորդմանը։ Ես աշխատում եմ այնպիսի հաղորդումներ անել, որ 4 տարվա մեջ ոչ մեկ չի կրկնվում եւ միշտ ձեզ տալ արժանահավատ, արժանի եւ ոչ կողմնակալ տեղեկություն։ Եվ խոսքը սկավարտեմ հերթական մաղթանքով, ինձ հետ միասին կրկնեք, ուղարկենք առ երկինք։ Մահ հայազգի թշնամիներին, անկախ նաեւ ներքին տարտակին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Վանանդում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում։ Հիշեք, վերև Աստված կա, ամեն ինչ Աստված տեսնում ու արժանագույնը հասցնում է տեղ։ Ամեն ինչ